Մեջն ես կապել, կողքերը կապել։ Պարոն Բագրատյան, երեկ վարչապետը հայտարարեց, որ ՀԵՑ-ի պետականացման գործընթացը սկսելու համար արդեն Ազգային ժողովում օրենքի նախագիծ է շրջանառվում։ Դուք տնտեսական հանձնաժողովի անդամ եք, ուզում եմ իմանալ, ինչ նախագծի մասին էր խոսքը, որ պատգամավորներն են կամ որ հանձնաժողովն է աշխատում այդ նախագծի վրա, ենթադրում եմ, որ ձեր հանձնաժողովը գուցե աշխատի։ Կարող եք ներկայացնել, ինչ տեղեկություն կա այդ դրա հետ վերաբերյալ։ Այս պահին մեր հանձնաժողովում նման նախագիծ չի շրջանառվում, հնարավոր է, որ դեռևս կառավարությունից Ազգային ժողով չի հասել կամ գիտեք, որ քննարկումների քննարկում հետո նոր, այսինքն կառավարություն, հանձնաժողով, կառավարություն, հանձնաժողով, մինչև որ նախագիծը ստացվում է արդեն պատրաստ։ Այս պահին մեր բնականաբար տնտեսական հանձնաժողով պետք է քննի, իհարկե կարող է նաև պետաիրավական հանձնաժողովը համատեղ քննեն, կախված հարցի բովանդակությունից։ Բայց այս պահին երկու հանձնաժողովներում դեռ նախագիծ չկա։ Այս պահին մեր հանձնաժողովում նախագիծ չկա։ Պարոն Բագրատյան, կխնդրեի ներկայացնեիք, եթե քննարկումները կան, հանձնարարական արդեն ուղիղ հնչել է վարչապետի կողմից, կխնդրեի ներկայացնեիք, այդ ինչ օրենսդրական լուծումներ պետք է ստեղծվեն, որ ամբողջությամբ օրինական, ինչպես վարչապետն էր պնդում, որ այդ պրոցեսը լինելու է ամբողջությամբ օրինական, այդ պրոցեսը իրականացվի։ Ինչ օրենսդրական լուծումներ են լինելու ՀԵՑ-ը պետականացնելու գործընթացում։ Եթե դուք հիշում եք, 2 ամիս առաջ Ազգային ժողովում 334 սենյակում քննարկումներ եղան նվիրված ՀԵՑ-ի գործունեությանը, եւ այդ աշխատանքի ընթացքում, ուսումնասիրության ընթացքում բազմաթիվ թերություններ մատնանշվեց մեր գործընկերների կողմից, տնտեսագետների կողմից, հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը, ներկա հանձնաժողովի նախագահան նույնպես բազմաթիվ թերացումների մասին առնվազն համաձայնեց։ Եվ եթե, տեսեք, ցանկացած ձեռնարկություն, եթե ստուգումների արդյունքում, համալիր ստուգման արդյունքում, հաշվետվությունների, ընդհանուր բալանսի, ծառայությունների որակի, այս ամենի հետ կապված ցանկացած պետություն կարող է որոշումներ ընդունել։ Ինչ օրենսդրական ինչ լուծումներ են լինելու։ Ես ուզում եմ դրա մասին։ Ես կարող եմ պրակտիկա ասել, որ նման դեպքերում, որպես կան, օրինակ, կարող են քաղաքացիները, որոնք այս հովարային անջատումներից եւ այլն տուժել են, կարող են հայցերով մտնել դատարան եւ այդ գումարի չափը լինի այնքան, որքան որ արժի օրինակ ՀԵՑ-ի գինը։ Հետեւաբար այդ ժամանակ որպես կանոն շատ տնտեսվարողներ հրաժարվում են այլևս շարունակել, որովհետեւ կարծես թե այդ վճարումը շատ ավելին արժի, քան այն հիմնարկությունը, որը այս պահին իրենք տիրապետում են։ Բազմաթիվ են նման դեպքերը աշխարհում տարբեր երկրներում։ Կարող է հաշվարկի ընթացքում պարզվի, որ վարկային պորտֆելը այնքան մեծ է, որը սպասարկելու համար պայմանական ասած շատ երկար ժամանակ է պետք եւ որ վարկային պորտֆելը չի սպասարկել կոնկրետ տվյալ ձեռնարկությանը։ Այսինքն վարկային պորտֆել ունենալով վարկը նպատակային չի օգտագործվել։ Տարբեր Այսինքն վարկեր են ներգրավել, բայց նպատակային չեն օգտագործվել։ Այո, չէ, ես ասում եմ, որ այս այո, սրանք վարկածներ են, այո, իսկապես վարկային պորտֆել կա, բայց դրա նպատակայնությունը պետք է ստուգվի, դա ես չեմ կարող ասել։ Դուք ուղղակի ենթադրություններ եք Վարկային պորտֆել մեծ կա, որը տեսանելի չի առնվազն, տեսանելի չի ծախսային մասը, այսինքն հնարավոր է, որ մեկ այլ ֆինանսական օպերացիայի ընթացքի մեջ է, դրա համար ես չեմ կարող ասել դա նպատակին է օգտագործվել։ Իսկ պարոն Բագրատյան, պետությունը օրինակ պատրաստ է գումարով գնել ՀԵՑ-ը։ Ունի՞ Կարծում եմ պետք է դա բանակցել սեփականատիրոջ հետ, որպեսզի հասկանալ նախ ինչ գին է որոշված եւ նաեւ գիտեք ցանկացած հաճախ լինում է, որ իրական գինը շատ խաբուսիկ է, այսինքն ինքը կարող է այնքան պարտքեր ունենալ, որ օրինակ թե եթե մի հիմնարկություն արժի 100 դոլար, բայց 80 դոլար պարտք ունի, բնականաբար 20 դոլարով պետք է գնել, պատկերացրեցիք, այսինքն տարբերությունը ունեցած պարտավորության։ Դուք նաև որպես իրավասու հանձնաժողովի անդամ քննարկում է պետությունը գնել այդ կազմակերպությունը։ Գնելը դրա տարբերակներից մեկն է։ Դա քննարկման ընթացքում է, երբ որ ներկայացվում են խնդիրները, ասենք ֆինանսական կառույցները եւ նաև քննող մարմինը, ասենք հաշվեքննիչ պալատին կարող են հանձնել կամ անկախ աուդիտի հանձնել, միջազգային աուդիտը քննություն անցկացնի եւ բալանսը ներկայացնի հասարակության, ներկայացնի պետության եւ սեփականատիրոջը։ Համաձայն բալանսի, եթե ստացվի, որ բալանսը բացասական է, կարող են արդեն բանակցել գնումների կամ Պարոն Բագրատյան, հիմա ես ուզում եմ հարցնել, երբ որ վարչապետը ասում է շատ արագ պետք է այդ գործընթացը տեղի ունենա, ինչպես է տեղի ունենալու, ինչ եք անելու։ Ես կարող եմ ենթադրել, որ այլևս այդ իմ ասած ստուգումները կատարվել են, իրականացվել են։ Այսինքն այն 2 ամսվա ընթացքում կամ 3 ամսվա ընթացքում կամ նույնիսկ դրանից առաջ, որովհետև հնարավոր է ամբողջ գործունեությունը վերլուծվել է եւ կան փաստեր, որոնք հիմքեր են տվել վարչապետին այդ մասին խոսել, բարձրաձայնել։ Ինչ կազմակերպություն այդ ստուգումները արել, այսինքն դուք ինչ ինֆորմացիա ունեք, քանի որ նախ էր նաև օրենսդիր մարմնի բաց աղբյուրներում կայքում դրված են հեծի տվյալները, ինչ վարկեր է ներգրաված, ինչ ծախսեր է արված, ինչ հաշվետվություն է տրված, ինչ հարկեր են վճարել։ Տեսեք, կարծեմ թե այս 2 օրը հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը տուգանեց հեծի։ Այսինքն դա կապված է որոշակի գործառույթների հետ։ Եվ պրոցեսը գնալու դեպքում հասարակությունը ամբողջովին կտեսնի իրավիճակը ինչպիսին է հեծի։ Ինչպես է դա արվելու, պարոն Բագրատյան, ես հարցնում եմ ձեզ, ինչպես է։ Ասում եմ, աուդիտ է արվելու։ Հետո ինչ է լինելու։ Աուդիտի արդյունքները տեսնելու ենք։ Եթե աուդիտի արդյունքում պարզվեց, օրինակ, որ դուք, օրինակ, ձեր բնակարան ունեք, բայց դուք բնակարանի վարկ եք վերցրել, որը արժե 300 միլիոն, բայց ձեր բնակարանն արժե 50 միլիոն։ Հիմա իրավունք ունի բանկ ասի 50 միլիոնի դիմաց ես ձեր բնակարանը վերցնում եմ։ Բա որ չպարզվեց։ Չպարզվեց, չես կարող ես։ Բա ինչպես է վարչապետը պնդում, որ վարչապետը հավանաբար ունի այդ փաստերը, որ հայտարարում է։ Հավանաբար թե ունի։ Ենթադրում եմ, ես ինքս չեմ զբաղվել, ինքս ընդամենը մենք նայել ենք հաշվետվությունները, հաշվետվությունները վերաբերյալ մեր կարծիքները բարձրաձայնել ենք, այդ կարծիքները հավաքագրվել է հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովում, դրա հիման վրա սկսել են քննություններ իրականացվել։ Այդ ընթացքը քննություններին ես ծանոթ չեմ։ Եվ հիմա դուք խոսում եք ինչ-որ սցենարներից։ Ես խոսում եմ, այն դուք ասում եք հնարավոր է դա անել թե չէ, ես ասում եմ հնարավոր է որ դեպքերում։ Եվ էլ ուրիշ որ դեպքերում է հնարավոր։ Այս դեպքերում, ինչ որ ասացի։ Այդ միակ դեպքն է։ Այո, պետք է ապացուցված, դե ասացի, այնտեղ հարկերի, կարող է հարկերի շրջանցումներ լինեն, որ մենք հարկային մարմին չենք, որ ստուգենք։ Օրինակ, լինում են ստուգումներ, որ 5 տարի առաջվա հարկեր են թաքցված, որոնց հանրագումարը դառնում է շատ լուրջ թիվ։ Այսինքն ՊԵԿ-ն է ստուգումներով դա պարզել։ Միայն ՊԵԿ-ն է կարող այդ թվերը մեկնաբանել։ Մենք չունենք այդ փաստերը, ես ինքս չունեմ այդ փաստերը, բայց հնարավոր է, որ վարչապետը տիրապետում է այդ փաստերին, որ հայտարարում։ Դուք եք այդ անհրաժեշտությունը իրականացնելու, որովհետև ասում են, որ սա ոչ այնքան խնդիրներով է պայմանավորված կամ դժգոհություններով քաղաքացիների հեծի նկատմամբ, այլ ռուսական ազդեցությունը այստեղ նվազեցնելու համար։ Տեսեք, տարբեր կարծիքներ կարող են լինել։ Այդ կարծիքը նույնպես գոյության իրավունք ունի, բայց ինչու չեք մտածում, որ մենք բոլորս, դուք, պարզ քաղաքացիները, արդյոք դուք գոհ եք այս պահին էլեկտրամատակարարման այս որակից։ Քաղաքացիները ջրից էլ դժգոհ։ Ջրից էլ են դժգոհ, այո, ջրից էլ են դժգոհ։ Չէ, ես ի նկատի ունեմ քաղաքացիների մեծամասնությունը, ի նկատի չունեմ ես կամ դուք, ի նկատի ունեմ մեծամասնությունը, այս հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի տիրույթում գտնվող ծառայություններից բոլորից էլ դժգոհ են։ Եվ բացառում, որ նաև ռուսական ազդեցությունը նվազեցնելու խնդիրը։ Տեսեք, օրինակ, պետությունը նման խնդիրի չի դնում, որպես կանոն։ Եթե ծառայությունը ճիշտ է իրականացված, պետության համար ի՞նչն է խնդիրը։ Եթե ծառայությունը որակյալ է իրականացվում, դե խնդիր չկա։ Խնդիրը այլ է, որ եթե ռիսկեր ես տեսնում ռազմավարական, տնտեսական ռազմավարական ուղղությունների իմաստով, պետք է բալանսավորես։ Այսինքն խնդիրը պետք է չթողես մնա վերջի կետին։ Օրինակ, եթե հիմա մենք մտածում ենք, օրինակ, ինչ որ մի ընթացքի մեջ հնարավոր է, որ մեր գազը ընդհատեն, չէ՞։ Մենք պետք է ունենանք այլընտրանք, թե չէ, չպետք է այդ սցենարը գծենք որպես կառավարություն, որ օրինակ, Իրանից եկած գազի ծավալը ավելացնել, ընդունենք թե, բայց չես կարող այլընտրանք չունենալ, որովհետև աշխարհը, գիտեք, խառը վիճակում է, տարածաշրջանը եռում է և բոլոր հնարավոր ռիսկերը պիտի իշխանությունը քննարկի, հնարավորությունները գտնի։ Այս պահին որևէ կոնկրետ սցենար չկա, թե ինչպես է պետականացվել։ Առնվազն ես տեղյակ չեմ այդ մասին, որևէ սցենարից պետականացման, և պետականացման մասին։ Վերջի խոսակցություններով ես տեղեկացել։ Այսինքն, որպես այդպիսին դա, որ պիտի է պետականացվի, ազգային ժողովում դուք լսեցիք, ես այդ ժամանակ եմ տեղեկացվել այդ մասին, որ նման։ Հնարավոր համարում եք, որ Ռուսաստանից նոր չակերտավոր փրկիչ կամ որևէ այլ նոր օլիգարխ գա, հաշվի առնելով վերջին իրադարձությունները։ Անկախ դրանից ով էլ որ գա, հնարավոր չի ժողովրդի, ես երեկ էլ եմ ասել, երբ որ ժողովրդի կողմից ընտրված իշխանությունը անիմաստ է այդ իշխանության դեմ պայքարել, որտեղ ժողովրդի դեմ ես պայքարում։ Կգա, թող իրենք շատ լավ պատրաստվեն, ընդամենը մի քանի ամիս մնաց ընտրություններին, թող շատ լավ պատրաստվեն, ժողովրդին ապացուցեն, որ այս իշխանությունը, տեսեք, այսքան թերություններ ունի, այսքան գործեր ծրագրացել չի կարողացել անել, մենք պատրաստ ենք դրանք բոլորը անելու շատ ավելի լավ, սա էլ ապացույցները։ Թող գան, ներկայանան ժողովրդին, ժողովուրդը խել, մեր ժողովուրդը շատ խելացի է եւ շատ վերլուծող է։ Իրենք կարող են նայել եւ մեր ծրագիրը եւ իրանց, մեզ քննադատեն չարածների համար, կամ այնպես մեղադրեն, այնքան համարեն, որ այնքան քիչ է արված, որ ձայն չստանանք, չէ, ստանանք ցածր թիվ։ Բայց մենք ինչ ենք ասում մեր ընդդիմախոսներին, ասում ենք, եկեք ծրագրերով մրցենք, եկեք ավելորդ այս բաները, դրսից մարդ գա կամ ներսից մարդ գա կամ փորձել, չի կարելի այդ բաները։ Մենք դա ներհայաստանյան խնդիրներ կան, որոնք պետքա բոլորս միասին, հանրությունը, մենք բոլորս իրար հետ թեկուզ վիճելով, բանավիճելով, կռվելով, բայց մենք պիտի լուծենք։ Ձեր ընդդիմախոսները 20 տարի բոլորը չէ իհարկե, մեծ մասը ունեցել են ժամանակ ապացուցելու, որ գործ պետք է անել։ Դե դրա համար ես ասում եմ, ինչի համար, երբ որ վերջի ելույթի ժամանակ մեր ընդդիմախոսները մեզ քննադատում էին վատ աշխատանքի համար, ես ուղղակի պատասխանը հետևյալն է, եթե վատ աշխատանքի համար դուք այդքան ասում եք վատ ենք, բայց դուք ինչքան վատ եք, որ ձեզ չեն ընտրում, էլ ընտրում են այս իշխանությանը։ Պատկերացրեք, այսինքն հետևաբար շանս չունենալով իրենց վարկանիշը բարձրացնել, փորձում են իշխանությանը քննադատելով բարձրացնել։ Դա նորմալ տեխնոլոգիա է եւ թույլատրելի է, բայց պետք է հիմնավորել, չպետք է, գիտեք, ասել թվեր, ասենք թե, տեսեք, հասարակածը նույն այսօր էլ քննարկվեց այդ մասին, արտաքին պարտքի մասին խոսակցությունները։ Պարտք, պետական պարտք գոյություն ունի, որը մասը արտաքին է, մասը ներքին է։ Ներքին պարտքը ո՞րն է։ Ներքին պարտքը մեր բոլորի գումարներով, վարկերում դրած ավանդներով պետությունը այդ պարտքերը գնում է։ Սա ալում է ներքին պարտք։ Դրանք հավասար են, 6 միլիարդ, մոտավոր թվեր եմ ասում։ 6 միլիարդ ներքին պարտք է, 6 միլիարդ արտաքին պարտք։ Արտաքին պարտքը 18 թվին եղել է 5.5 միլիարդ։ Այսինքն արտաքին պարտքը ընդամենը 500 միլիոնով է ավելացել, պատկերացրեցիք, բայց մեր օպոնենտները ներկայացնում են, որ տարել է 13 միլիարդ իշխանությունը, այդքան պարտք թողում է մերը, ուրիշ բան եմ ասում, բայց շարունակություն ասեմ, դուք հարցը տվեք։ Երբ որ նույն ժամանակ, եթե այդ պարտքը, ընդհանուր համարենք ներքին արտաքինը պարտք, այդ պարտքը բաժանենք 3 միլիոնի վրա, յուրաքանչյուրից պարտքը կազմում է 4000 դոլար։ Մեր համախառն ներքին արդյունքը, որ բաժանենք մեր բոլորիս վրա, ունենում ենք 8500 դոլար։ Հիմա ես ասում եմ, այդ 8500 դոլարը, եթե պետությունը դադարեցնում ես, այդ 8500 դոլարը պիտի բաժանեն մեզ, ասեն, դե ձեր 4000 դոլար վարկը վճարեք։ Այսինքն բալանսը կրկնակի ավել դրական իմաստ ունի։ Ուզում եմ ասել, երբ որ քննադատում են, պետք է դա էլ։ Պարոն Բագրատյան, տեսեք, քանի որ մամուլն էլ էր գրել այդ մասին, որ ձեր կնոջը ավազի հանք է պատկանում։ Հիմա ենթադրենք ձեր գործունեության հետ կապված ինչ որ խնդիրներ են առաջանում։ Դուք վտանգ չեք տեսնում, որ այդ հանքն էլ կազգայնացնեն։ Դե թող ազգայնացնեն, եթե խախտումներ կլինեն, իհարկե թող ազգայնացնեն։ Նախ էլ չի տիրապետում, որ ազգայնացնեն, բայց ժամանակ վաճառել է իր մասը։ Օրենսդրական բան չկա։ Իր բաժնեմասը վաճառել է։ Սա ինչ ազդակ է լինելու տնտեսական։ Ազգայնացումը, լսեք, բոլոր երկրներում եւ տարբեր ժամանակներում նման պրոցեսներ տեղի են ունենում։ Այդ պրոցեսները երբ են տեղի ունենում, ես ասացի, երբ որ ռիսկեր կան։ Ունենք մենք հիմա այդպիսի օրինական ճանապարհ։ Ասում եմ, ես ներկայացուցի, իհարկե կան։ Եթե պարզվի, որ հարկեր են թաքցվել շատ մեծ գումարներ, եթե պարզվի, որ վարկային ռեսուրսներ են ոչ նպատակային ծախսել, եւ այդ բոլորի հանրագումարը ինչ պետք է ստաց, պարզվում է, ես օրինակը բերեցի, դուք վարկ եք վերցրել ձեր տան դիմաց, ձեր տունը արժե 50 միլիոն, 300 միլիոնի վարկ պետք է սպասարկեք։ Երբ որ ձեզ ասում են, բանկը ասում է, ժամանակն է, որ տունը տաս բանկի, վերադարձնես, հիպոթեկով վերցրել էիր, չես կարողացել սպասարկել, վերադարձու դա նույն պետականացման, նույն գործարքի իմաստով, այսինքն եթեով դուք դե բա, իսկ ինչ եք ուզում, եթե փաստեր ես չունեմ, ես փաստեր չունեմ, ասեմ կա այդ փաստը։ Կամավոր իրեն չեք հարցնում, օրինակ հասկանաք։ Բայց հարցրեցին, ինչի ոնց եք անելու դա, ձեզ չի հարցրել որ տնտեսական միջավայրին վնաս են հասցնում։ Հարցվել է։ Տնտեսական միջավայրի վնաս կլինի, եթե արդար չարվի դա։ Եթե արդար չարվի, այո, այդ ժամանակ վնաս կլինի, որովհետև ցանկացած նման գործարք միջազգային կառույցները քննելու են։ Դե Դու չես կարող աչքերդ փակ վերցնես մի բան անես։ Վարչապետը արդեն ասել է, որ պետք է պետականացնի։ Իսկ դուք չեք մտածում, որ հնարավոր է, որ վարչապետը տիրապետում է թվերի, որոնք ես դուք չենք տիրապետում, որովհետև ընդամենը 2 օր առաջ ասել եւ կարող է մեկ շաբաթից ներկայացվեն այդ թվերը հանրությանը։ Այսինքն առանց հանրությանը ներկայացնելու որևէ խնդիր չի լուծվելու, հավատացեք։ Որովհետև նորից եմ ասում, կան միջազգային կառույցներ, որոնց պատասխանատվություն մենք ունենք։ Մենք չենք կարող որևէ մեկից որևէ բան վերցնել։ Պետք է հիմնավորել, ներկայացնել եւ այդ ժամանակ նաեւ նշել կառույցի ռազմավարական նշանակությունը, որ եթե այսպես շարունակի, օրինակ, մենք մեր ցանցերը կարող ենք կորցնել, պետությունը չպետք է այդ ժամանակ միջոց ձեռք առնի, որ ցանցերը չկորեն։ Ես փոքր հարց ասեմ, Խաչիկում ես Խաչիկից զանգ եմ ասում, որ հասկացեք, այս 50 տարվա սյուները, որ դրված են, էլեկտրական սյուները, քամին թափով քամից ընկնում են։ Եվ մենք դա սահմանա, չէ՞ մեր համար։ Եվ գյուղը ունենում է, կարող եք զանգել խաչիկ հարցնել, ունենում է օրերով հոսանքազրկում, որը վտանգ չի, որ մեր այսպես կոչված հարևան թշնամին կարող է օգտվել հնարավորություններից։ Հիմա մենք չկանխենք նման երևույթները։ Եթե դուք համարում եք, որ չկանխենք, ես կարծում եմ, որակյալ ծառայության դեմ ոչինչ չես կարող անել։ Օրինակ, համեմատության մեջ եմ ասում։ Գազը մենք շատ ավելի, օրինակ, որակյալ ծառայություն ենք ստանում։ Էլի դժգոհություններ ունենք, բայց օրինակ գազի ընդհատումները վերջերս գրեթե չեն եղել։ Հիմա չես կարող դա չասել, որ լավ ծառայություն է, չէ՞։ Այսինքն մենք որպես քաղաքացիներ եւ հանրության ներկայացուցիչներ պետք է բարձրաձայնենք խնդիրները։ Եթե ուզում եք չբարձրաձայնենք, կարող եք ասել սխալ եք անում, որ բարձրաձայնում ենք, բայց մեր տնտեսության, մեր ռազմավարական խնդիրները մենք պետք է, տեսեք, ասում են պատերազմա, դուք ինչով եք զբաղված։ Սա պատերազմի ռազմավարական խնդիրներից մեկն է կարգավորել այնպես տնտեսությունը, որ կարողանաս ինքնաբավ լինել որոշ ժամանակ։ Օրինակ ես կուզենայի մենք ամբողջապես արևային էներգիայով կարողանանք սնուցել, որ որևէ խնդիր չառաջանար, բայց հիմա ունենք այն ինչ ունենք եւ այստեղ բարելավման խնդիր կա։ Կարծում եմ մենք պետք է դրական ընդունենք եւ քննարկենք։ Այ եթե ձեր ասածի պես մենք բոլորս կտեսնենք, որ այո, հանիրավի է այս գործողությունը, հարկ է այսքան չի եղել, այլ եղել է այսքան, որովհետեւ սա միջազգային կազմակերպություն է, վերջ միջազգային աուդիտ է անցնելու։ Այդտեղ դու որևէ մեկը չի կարող կողմնապահություն անել եւ կարող են 2-3 լուրջ կազմել։ Աուդիտը կառավարությունը կնախաձեռնի։ Տեսեք, տարբեր առիթներով կառավարությունը հրավիրել է աուդիտ։ Կարող են իրավունք ունի, ներողություն, իրավունք ունի նաև ընկերությունը ինքը աուդիտ հրավիրի։ Նույն հավասար իրավունք։ Պարոն Բագրատյան, նաև խոսակցություններ կան այդ մասին, նաև Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, որ հեծը վերցնում եք Ռուսաստանից, հանձնելու եք Թուրքիային։ Սրանք նախ ինչ խոսակցություններ են, ինչպես եք մեկնաբանում եւ ինչու հենց այդ կարևորությունը հեծը պետականացնելու այդ խոսակցությունները հիմա սկսեցիք, դուք էլ ձեր խոսքում նշեցիք, էլի ասում եմ, որ հիմա այդքան խնդիրներ կա, իրանք սկսել են հեծը պետականացնելու մասին։ Տեսեք, ցանկացած հայտարարություն անելուց պետք է բերել փաստեր։ Հիմա ես ասում եմ այդպես չի։ Հիմա դուք իրավունք ունեք չհավատաք, չէ՞ որ ես ասում եմ այդպես չի, բայց ես փաստերը բերում եմ։ Ասում եմ, պղնձամոլիբդենային գործարանից, ԶՊՄԿ-ից մենք բաժնեմաս ունենք, որևէ մեկին վաճառել ենք, որևէ մեկից խլել ենք, ունենք մեր բաժնեմաս եւ տիրապետում ենք։ Ունենք տարբեր կազմակերպություններ պետական բաժնեմաս, որևէ մեկին մենք նեղացնում ենք, բաժնեմասի խնդիրը։ Հիմա կարող է այս ընկերության պայմանական ասած 90% բաժնեմասը տրվի պետությանը հաշվարկների հիմքով։ Օրինակ, թե իրենք պնդեն, որ ասեն մենք մեր 10%-ը պահում ենք։ Սրանք քննարկման ենթակա են, բայց եթե 50%-ից ավել է, արդեն համարվում է պետական։ Իսկ այդ խոսակցությունները, որ վերցնելու են Ռուսաստանից կամ Թուրքիայից։ Չէ, ես օրինակ ինչի բերեցի, որ ինչի համար պիտի վերցնես 10 ուրիշի, երբ որ դու ինքդ համարում ես ռազմավարական եւ կարող ես ընդամենը այդ վաճառքը այլևս չանել, այդ ձևով ինչ որ արվել է, բաժնեմասային անել, բաժնեմասեր այսօր թողարկես, առավոտվանից տարբեր ընկերություններ կգնեն այդ բաժնեմասերը։ Ամեն դեպքում տեղեկություններ կան, որ վաճառվելու է թուրքական Աքսա Էներգի սեփականատեր Ջեմալ Ղազանչին։ Դուք հերքում եք այս տեղեկությունները։ Եվ հերքում եմ տեղեկությունը։ Եվ նաև այս տեղի ունեցողը կապում են վարչապետի Թուրքիա այցելության հետ, որը հետ Բացարձակ կապ չունի, բացարձակ կապ չունի։ Այդ Թուրքիա այցելելը, այսինքն այդ տենց հապշտապ մեկ օրվա տարբերությամբ պետք է նման գործողություն, չի կարող դրանք կապ ունենալ, ուղղակի ամոթ է, որ նման կապ։ Սամվել Կարապետյանը հայտարարել էր, որ եթե քաղաքական գործիչները չկարողանան իրեն գործել, իրենք իրենց ինքը իր ձևով կգործի, եւ այս մեղադրանքը, որ նրան ներկայացվել է իշխանության զավթելու, սա արդյոք չափազանցեցված չէ, որովհետեւ այդպես իշխանություն զավթելու տարրեր արդյոք դա պարունակում է այս հայտարարությունը եւ տպավորությունը, որ նաեւ պատճառ էր պետք նրան կալանավորելու։ Տեսեք, մենք կարող ենք տարբեր տպավորություններ ունենալ, բայց քննություն իրականացնող քննչական մարմինը եւ դատարանը որոշում են ընդունել։ Չեմ կարծում, որ դատարանը առանց խորքային ուսումնասիրության կարող է նման որոշում ընդունել, որովհետեւ դա հեշտ բողոքարկելի կդառնա։ Այսինքն պետք է հիմքեր դնել դրա տակ, այսինքն ապացուցել, չէ, որ կա այդ կոչի տակ կա որոշակի գործողությունների պլան, օրինակ, թե որին մենք տեղյակ չենք եւ մեզ չեն տեղեկացրել։ Գուցե խնդիրը դրված կալանավորել 2 ամսով եւ հետո պարզվի, որ արդեն նման խնդիր չկա։ Սա կալանավորում չի, սա խափանման միջոց է ընդամենը։ Խափանման միջոցը, հա, կալանք 2 ամիս խափանման միջոց է դա, էլի նկատի ունեմ, սա դեռ չի նշանակում ձեր ասածը, որ, հա, հետեւաբար եւ փաստաբաններն են աշխատում, եւ դատարանն է աշխատում, եւ միջազգային կառույցներն են հետևում այդ պրոցեսին։ Այսինքն ես չունեմ այդ իրավական այդ գիտելիքները, որ կարողանամ ձեզ հստակ պատասխանել, բայց կարծում եմ, որ դատարանը առանց հիմքերի չի գնա տես քայլի։ Սա վնասում է Ռուսաստանի հետ հարաբերությունները, որովհետև այնտեղից եւս արձագանք հնչեց։ Պաշտպանությունը Սամվել Կարապետյան։ Քայլեր արվեն կվնասի, բայց եթե սխալ քայլեր չարվեն, ինչի պետք է վնասի։ Մեր հայ քաղաքացիներին հարյուրավորները Ռուսաստանում դատվում են։ Դա պետք է համարենք միջպետական հարաբերությունների խաթարում։ Եթե հանցագործությունը արվե, խոսքս Ռուսաստանում կատարվածի մասին, Հայաստանի մասին չի։ Այդտեղ դատել են մեր քաղաքացիներին, մենք համարում ենք, որ մենք կարող ենք խնդրել, ասել, օրինակ, արտահանձնեք մեզ, բայց մենք հարաբերությունների խաթարման հիմք չի լինի։ Այսինքն ավելի շատ իրավական պրոցես պետք է հասնի։ Նաև այս օրերին շատ են տնտեսագետները խոսում, որ Իրան-Իսրայել հակամարտությամբ պայմանավորված Հայաստանը կարող է տնտեսական ճգնաժամի կամ տնտեսական խնդիրներ ունենալ։ Այս առումով դուք նախ ձեր գնահատականը կլինեն այդպիսիք թե չէ, եւ նաև ինչ քայլեր եք անում, եթե Մենք այդ քայլերը հաշվել ենք, այսինքն ռիսկերը գնահատել ենք, հա, թիվը գիտենք, որոնք կարող են գալ Հայաստան, դուք մի տեսեք, որ միայն Հայաստան պետք է գան։ Նաև մի մասը Ադրբեջանով է գնալու, մի մասը Թուրքիայով է գնալու, մի մասն էլ Հայաստանով է գալու։ Մենք այդ թիվը կանխատեսել ենք, հնարավոր սցենարները քննարկել ենք, հնարավոր կառավարելի վիճակ ստեղծել ենք, բայց այո, նաև ձեր ասած պես կարող է այնպիսի բում ստացվի, որ անկառավարելի լինի։ Իհարկե պետք է այդ սցենարներ լինեն։ Ամենածանրը այն կլինի, որ Միացյալ Նահանգները ռմբակոծի Իրանը, դա ամենածանր հետևանքը կլինի։ Դրա արդյունքում կունենանք շատ ծանր իրավիճակ։ Աստված չանի, որ այդ էսկալացիան չտարածվի եւ ավարտեն մեր տարածաշրջանում խաղաղություն տիրի։